Այսօրվա առավոտյան Հայաստան դաշինքի Սպիտակի գրասենյակում խոզարկություններ էին կան ձերբակալվածներ, այլ մանրամասներ այս պահին դեռ հայտնի չեն։ Իսկ երեկ ուժեղ Հայաստան կուսակցության օգտին քվեարկելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիներին ընտրակաշառք տալու գործով ձերբակալված անձանցից երկուսի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանքը, մեկի նկատմամբ տնային կալանքը։ Հիշեցնենք, հակակոռուպցիոն կոմիտեն կրկին ձայնագրություն է հրապարակել ընտրակաշառքի վերաբերյալ տվյալներ են ստացվել, որ մեր ձևով ազգային արժեքների պահպանության հասարակական կազմակերպության գրասենյակի ղեկավարը ազգային ժողովի ընտրությունների ընթացքում ուժեղ Հայաստան կուսակցության օգտին քվեարկելու պայմանով ընտրելու իրավունք ունեցող մի շարք քաղաքացիների տվել էին ընտրակաշառք։ Բացի այդ, նույն անձը ազգային ժողովի ընտրությունների նշանակման որոշումն ուժի մեջ մտնելու օրվանից մինչև ընտրությունների արդյունքների ամփոփումը բարեգործության անվան տակ ընտրող հանդիսացող Երևանի բնակչին վիրահատության համար անհատույց տվել է գումար։ Դեպքի առթիվ հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խոզարկություններ ու վարութային այլ գործողություններ։ Անչե սովորական ախտերասի տենամ այսօր անձի տենալ ես թե չէ։ Կյանք չէ, այսօր ես ոնց կտենամ ախտեր, ղրգելու են նոր կյանք, մեզի միջև ամսի 3-4-ն են ղրգում, էլի։ Փոխանցում են քարտի, բանկից ստանում են, ղրգեն կտամ նա 100-ը։ Ախտեր բա ասում էր ամսի 28-ն են փոխանցում ինչու։ Արա դու ախպերը սվի դերո ջան հորս սարը ընկե դունձի թազա բաներ ես ասում որ ես առաջանից ոնց կասեմ 28-ին են փոխանցում եթե հորս սարը մինչև ամսի 3-4-ն են նա մինչև ամսի 5-ը ախպեր հորս սարը հանգիստ էլի կտամ կարող է շուտ է տամ հորս սարը շուտ ասա ախպերը հանգիստ է մարը Չէ մինչև 5-ը կյանք չեն կտամ էլի ձևը լի շատ է տալու շատ կտամ բրատս բայց 100-ը ախպերս հաստատ կտամ արա ախպեր որտեղ ես ամիս չեն քցե ես ամսանը են տալու եկյատ կղես գնում Ամերիկա կյանք մինչև 3-4-ը փոխանցելու են հորս սարը գրգելու եմ 100 Արա հերիկա որ թուզենս կարաս է Արա շանքիտ ներնեմ հորս սարը էլի 10-ով կե կանդե անելու բաներ կա ախպեր հորս սարը այդ շտաբը բան չի ախպեր ձրի չենք պահում հորս սարը Կյանք ասել եմ ամեն ամիս 100-ով տալու եմ, գոտել եմ տալիս եմ ընկեր։ Հորս սրը մի շուտ ուրիշ փող տնի, հորս սրը մի հատ 100 էլ հաստատ կտամ, Եղո ջան, դա հաստատ։ Մեծ 100 ընկեր, մինչև հորս սրը 3-4-ն են փոխանցում, ընկեր, հորս սրը, այն անդու հետում, անդուին էլ է փոխանցում։ Հորս սրը ընկեր, այն որ մենք ենք պատժ կարան այդ 200,000 գրեֆ են կարևոր բանալի, այդ օպերացիան էլի ես մեր 10-ով կով արի ախպեր, Երյանից գրեֆ արինք։ Հայաստան դաշինքը արձագանքել է Սպիտակի գրասենյակում տեղի ունեցած խոզարկություններին, տեղի ունեցողը ոչ թե իրավական գործընթաց է, այլ հերթական էժանագին փորձ խոչընդոտելու մեր կառույցների բնականոն աշխատանքը։ Նմանատիպ մեթոդներով իշխանությունը փորձում է վախի մթնոլորտ սփռել, սակայն սա միայն ամրապնդում է մեր համոզմունքը, որ ընտրված ճանապարհը ճիշտ է, նշված է հայտարարության մեջ։ Ընտրակաշառքի վերաբերյալ ամենօրյա հաղորդագրությունները մտահոգել են իշխանությանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը տեղեկացրել է, որ մի քանի պատգամավորներով հանդես են գալիս նոր օրենսդրական փոփոխություններով։ Իմ եւ պատգամավորներ Արուսակ Ջուլհակյանի, Ալխազ Ղազարյանի եւ Վահագն Ալեքսանյանի կողմից նոր օրենսդրական նախաձեռնություն է դրվում շրջանառության մեջ, որով նախկինում նախատեսված պատիժը ընտրակաշառք տալու եւ վերցնելու համար կփոխվի։ Նախկինում նախատեսված պատիժը մինչեւ 8 տարի ընտրակաշառք տալու համար կփոխարինվի մինչև 10 տարի ազատազրկմամբ։ Նախկինում նախատեսված ընտրակաշառք վերցնելը, որի համար նախատեսված էր պատիժ մինչև 7 տարի, կփոխարինվի մինչև 9 տարի ազատազրկմամբ։ Հիմա գնացեք մտածեք, արդյոք արժի 100 կամ 200,000 դրամի հեռուստացույցի, շալվարի, քյաբաբի դիմաց գնալ եւ բավականին երկար ժամանակ անցկացնել ուղիչ աշխատանքային գաղութում ունենալ դատվածություն եւ մտնել այս ամենի մեջ եւ նաեւ հարվածի տակ դնել մեր պետականությունը, մեր անկախությունը, մեր ինքնուրույն որոշում կայացնելու փաստը։ Իսկ այն մարդկանց, ովքեր որ միջև այս պահը ներքաշվել են դրա մեջ, ես անկեղծ չեմ նախանձում։ Այսօր Նիկոլ Փաշինյանը Երևանյան քարոզարշավի ընթացքում խոսել է մարտի 1-ից, նշելով մարտի 1-ը բացահայտված է, Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի։ Ամենամեծ մեղադրանքը էլի
հույս ունեմ մեր հարգարժան իրավաբանները բան կանեն, ճիշտ կձևակերպեն։ Մարդկանց ամենամեծ մեղադրանքը, որ ես չգիտեմ ինչ պատասխանեմ, շատ դժվար է պատասխան գտնել, շատ ուղիղ հարց են տալիս, ասում են Ռոբերտ Քոչարյանը ինչ է ազատության մեջ։ Հիմա Անուշ Քլոյանն է կանգնած, ում եղբայրը 2008 թվականի մարտի 1-ին զոհվել է, եւ ում սպանությունը եւ մյուսների սպանությունը փորձում էին կապել մեզ հետ։ Եվ ինչ այլոց, ասեմ ձեզ, որ 2008 թվականի մարտի 1-ի զոհերի հարազատների ազնիվ եւ անկեղծ եւ իմիջայլոց անկողմնակալ, որովհետեւ նե չի, այսինքն բարձր որ մարդիկ այդ վիճակում կողմնակալություն չպետք է անեն, բայց իրանց դիրքորոշումն էր, որ այդ դատավարությունները այդ բեմադրված սկսեցին, իրաց դիրքորոշման շնորհիվ այն ժամանակվա Քոչարյանի իշխանությունը հասկացավ, որ չի կարող այդ թեման փաթաթել մեր վզին։ Բայց այդ հարցի պատասխանը ես գլուխս կախում եմ։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ իսկապես հերիք առավել եւս մարդու իրավունքների եվրոպական ժողովուրդ ես կարծում եմ շատերը դա բան են համարում, թուլություն եւ այլն։ Այն թեմաները հատկապես, որտեղ ես անձնական որևէ բան ունեմ, որևէ ձևով անձամբ ինձ հետ առնչվում, իմ մոտ սենց արգելքներ են դրվում, որ ես մաքսիմալ հեռու մնամ այդ թեմաներից, որովհետև այդ գայթակղությունը շատ մեծ է, եւ ես վախենում եմ նաեւ մեկնաբանություններից, որ հանկարծ տպավորություն չլինի, թե ես եկել եմ իմ անձնական հարցերն եմ լուծում եւ ես ուզում եմ որ բոլոր հարցերը լուծվեն ինստիտուցիոնալ կերպով ես համարում եմ չնայած ես կարծում եմ որ քաղաքական առաջնորդությունը շատ կարեւոր բան է եւ ես մանավանդ իրավունք հիմա ինչ եմ ավելի ազատ խոսում նախկինում միշտ կաշկանդված եմ եղել որտեղ մարդու իրավունքների եվրոպական դատարանը հստակ տվել է գնահատականները եւ հիմա ես կարող եմ նաեւ որպես մարտի 1-ի գործով դատապարտված եւ հետագայում արդարացված մարդ ես կարող եմ ասել որ արդարությունը պետքա տեղ հասնի չի կարա այլ կերպ չլինի այո կան անձնական պատասխանատուներ իմիջայլոց այդ թեման որ մարտի 1-ը բացահայտված է Մարտի 1-ը բացահայտված է, 100%-ով է բացահայտված, բոլոր մանրամասներով է բացահայտված, այլ բան, որ մեր իրավական համակարգը կոնկրետ Ռոբերտ Քոչարյանի պարագլխի գլխավորությամբ պետքա բերի օրինական իրավական պատասխան, Ռոբերտ Քոչարյանը պետքա նստի, կարճ կոնկրետ, պետքա նստի։ Եվ այս պահին զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության նախկին պատգամավոր Հայաստանի շրջակա միջավայրի նախկին նախարար Հակոբ Սիմիդյանի հետ։ Պարոն Սիմիդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ միանալու համար։ Պարոն Սիմիդյան, այսօր շարունակվում է ձեր քարոզարշավը Երևանում եւ վարչապետը դարձյալ մի շարք հայտարարություններ է արել, մասնավորապես ուզում եմ անդրադառնանք այդ հայտարարություններից մարտի 1-ին, ուրեմն նվիրված հատվածին, որտեղ վարչապետը նշում է, որ 100%-ով մարտի 1-ը բացահայտված է եւ Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի։ Նիկոլ Փաշինյանը 8 տարի առաջ էր այսպիսի խոստումներ տալիս։ Մի տեսակ նույն խոստում 8 տարի հետո տալ, ինչի մասին է խոսում, որ չեք կարողացել մարտի 1-ը բացահայտել, իրավական համակարգը բարեփոխել, ինչի մասին է խոսքը, համեցեք պարոն Սիմիդյան։ Խոսքը նրա մասն է, որ այո, այդ խոստումը տրված է, կարծում եմ եկել է իրավական այնպիսի վիճակի, որ պատասխանատուները պետք է ենթարկվեն պատասխանատվության ենթարկվեն եւ կարծում եմ վարչապետի հայտարարությունը հենց սրա մասին է, այո, միգուցե արդարադատությունը ուշանում է, բայց ինչպես ասում են, գալիս է ժամանակը եւ մարտի 1-ի եւ ոչ միայն մարտի 1-ի դեպքում ունեն օրենքի այդ խնդիրներ, պետք է պատասխանատվության ենթարկվեն եւ ես էլ մեծ սպասումներ ունեմ, որ ի վերջո մարտի 1-ի որջագործության պատասխանատուները կկանգնեն արդարադատության առաջ։ Պարոն Սիմիդյան, տեսեք, բառացի մեջ բերում եմ Ռոբերտ Քոչարյանը պետք է նստի, հա, անընդհատ կրկնեց Նիկոլ Փաշինյանը, բայց շատերը ձեզ մեղադրում են, ասում են Ռոբերտ Քոչարյանը հենց ձեր իշխանության օրոք է արդարացվել։
Ինչ կասեք այս մասով եւ այս առումով դատախազության իրականացրած աշխատանքը ինչպես եք գնահատում։ Նոր դատախազը երբ նշանակվում էր մեծ սպասումներ կային հենց մարտի 1-ի հետ կապված, բայց մենք տեսանք, որ այս առումով նույնպես սայլը մեծ հաշվով տեղից չշարժվեց։ Դե վարչապետի հայտարարությունը նրա մասն է, որ սայլը տեղից շարժվել է, էլի եմ կրկնում, այո, մենք բոլորս հանրություններ, մեր քաղաքացիներն արտարադատության համակարգի վերաբերյալ ունեն ուրեմն վերապահումներ կամ կասկածներ, բայց դա մի օրվա գործ չի եւ համակարգ արտարադատության մեր իշխանության ժամանակ անընդհատ արդիականացվել է, փոփոխությունների է ենթարկվել եւ իհարկե ինստիտուցիոնալ ուժեղացման արդյունքում արդեն ունենք, կարծում եմ, այնպիսի արտարադատական համակարգ, որ կվերհանի նախկինում իրականացրած հանցանքները եւ համապատասխան մարդիկ պատասխանատվության կենթարկվեն։ Ես այն քաղաքացիներից եմ, ովքեր մարտի 1-ին 2008 թվականին եղել են Միաստիկյանի արձանի մոտ, ես իմ աչքերով եմ տեսել այն ինչ մենք հետո իմացանք եւ 10 քաղաքացի զոհվեց եւ այո հանրության կողմից համարվում էր, որ Ռոբերտ Քոչարյանն է վերահսկվողը 10 քաղաքացիների մահվան պատճառը եւ վարչապետը կարծում եմ հստակ ասում է, որ եկել է ժամանակը եւ արտարադատությունը կկիրառի իր ամբողջ կարողությունները եւ Ռոբերտ Քոչարյանը պատասխանատվության կենթարկվի։ Լավ, պարոն Սիմիդյան, բացի մարտի 1-ից վարչապետը այլ հայտարարություններ նույնպես արել է այս 2 օրերի ընթացքում, հատկապես գիտեք մաֆիայի հետ կապված հայտարարեց, որ հունիսի 7-ին վերջնական պետք է ոչնչացնել քոչարյանական ու կալուգա բելարուսական մաֆիային։ Դուք ինչպես եք այս հայտարարությունները գնահատում այն առումով, որ որքանով է իրատեսական ոչնչացնել ասելով, ինչ նկատի ունի վարչապետը, օրինակ, դուք ինչպես եք իբրև այդ թեմի ներկայացուցիչ պատկերացնում նրանց, այսպես ասած, ոչնչացումը։ Ուրեմն եկեք ասենք, որ վարչապետը հայտարարել է, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո մենք պայքարել ենք մաֆիայի դեմ։ 20 գլուխ վերացրել ենք, 3 գլուխ մնացել է։ Նույնիսկ թվերով է խոսել։ Գլխականակների մասով իհարկե դա հարաբերական հասկացություն է, բայց նախին իշխանությունները այո մաֆիայի կանոններով էին ապրում եւ իհարկե մաֆիային վերացնելը կրկին մեկ օրվա գործ չէ, այո հունիսի 7-ը ի վերջո այն օրն է, որ այդ մաֆիան պետքա վերջնականապես կստացվի, այո մենք վերջի 8 տարիներին այդ մաֆիայի դեմ ենք պայքարել եւ այո հունիսի 7-ը պետք է վերջի 3 գլխի գլխատումը լինի եւ ես վստահ եմ որ քաղաքացիները այդ մանդատը տալու են քաղաքացիական պայմանագրին վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ մաֆիան ի վերջո վերանալու է Հայաստանից Հայաստանում լինելու է օրենքի իշխանություն օրենքը լինելու է բոլորի համար եւ բոլորը հավասար են լինելու օրենքի առաջ Պարոն Սիմիդյան, տեսեք, ձեզ քննադատողները նկատի ունեմ նրանց, որոնց մասին ուրեմն դուք խոսում եք, թիրախավորում եք, ես ուզում եմ անդրադառնանք ուժեղ Հայաստանին եւ Հայաստան դաշինքին։ Այս օրերի ընթացքում մենք տեսնում ենք հաղորդագրություններ, դարձյալ շարունակվող հաղորդագրություններ ընտրակաշառքների հետ կապված, համատարած բնույթ են կրում ըստ հակակոռուպցիոն կոմիտեի տարածած այս հաղորդագրությունների ձայնագրություն Հիմա այսօր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ուրեմն հայտարարեց, որ մի քանի պատգամավորներով օրենսդրական նոր փոփոխություններով են արագացված հանդես գալու, ընտրակաշառքի հետ կապված ընտրակաշառք տվողի եւ ընտրակաշառք վերցնողի, այսպես ասած, ազատազրկման տարիներն են փաստացի երկարում, ի դեպքում 8-ից 10 տարի է դառնում, սա հարցի լուծում է, սա կարող է զգաստացնել, կարծում եք իրավիճակին լուծում տալ այսպիսի փոփոխությունը, թե ավելի լուրջ փոփոխությունների հնարավոր է իշխանությունը գնա։ Ես արդեն ասացի, որ արդարադատական համակարգում բազմաթիվ փոփոխություններ են եղել, այո, ես էլ ինքս էլ տեսա Ալեն Սիմոնյանի հայտարարությունը եւ շատ ոգևորվեցի, կարծում եմ դա պետք է արվեր ուրեմն նախորդի, բայց
այս քանակի եւ այս չափի ինտերկաշար բաժանելու մասին ինքս չի կարող կանխատեսել մինչեւ վերջի իրադարձությունները եւ այո կստացումը օրենսդրական չեմ ասի որ դա հարցի ամբողջական լուծում կլինի բայց դա կլինի այնպիսի մի զսպող գործիք որը կարծում եմ կփոխի մարդկանց վերաբերմունքը ընտրակաշառքի մասով այո տարիներ շարունակ խոսվել է որ ընտրակաշառք բաժանելը ընտրակաշառք վերցնելը երկու դեպքում էլ քրեական պատասխանատվության ենթակա արարքներ են բայց ընդհանրապես բանավոր խոսքով խորհրդով կարծում եմ իրավիճակը չի փոխվում եւ կողմ են որ իմ գործընկերները ազգային ժողովում ընտրակաշառք բաժանելու հատկապես դեպքում օրենսդրական փոփոխություններ իրականացնեն եւ կստացվեն թե պատժաչափը թե առհասարակ էլի կրկնեմ դա ամբողջական լուծում չի բայց կարծում եմ սա լուրջ զսպող գործիք կդառնա ես ձեզ ստուդիայում երկու անգամ խոսել եմ ընտրակաշառք բաժանելու այս ապօրինի process-ի մասին նաեւ կանխատեսել եմ քանի որ ընդդիմությունը այլ ճանապարհ չունի ձայն ստանալու կշարունակի ընտրակաշառք բաժանելը եւ իհարկե այո մենք էլ տեսնում ենք որ իրավապահ համակարգը ամենօրյա գրեթե ռեժիմով նման բացահայտումներ են անում կարծում եմ ընդդիմությունը ուղղակի փոշիացնում է իրան եւ այո մինչեւ հունիսի 7-ը կարծում եմ այս վարկագծով ազգային ժողովի բանի շեմը անցնելու չեն հաղթահարելու իսկ նյութական ռեսուրսները, որովհետև մենք տեսնում ենք, որ այս հաղորդագրությունները որևէ կերպ զսպաշապիկ չեն լինում, պարոն Սիմիդյան, իրենց դերը չեն խաղա, նկատի ունեմ դուք նշում եք, փոշիացնում է իրեն եռագլուխ քաղաքական այս ուժը կամ ուժերը, այդ դեպքում արդյոք փոշիացնում է, թե նյութական ռեսուրսը, գիտեք այդ ընտրակաշառքը տասնապատիկ ավելացել է չափը, հա, հաշվի առնելով, մինչ ձեզ հետ խոսում էինք հակակոռուպցիոն կոմիտեն այս պահին նորից հաղորդագրություն տարածեց, պարոն Սիմիդյան, հերթական դեպքը։ Դու տվեք ասել, որ մենակ ֆինանսական կորուստների մասին չի, հա, իհարկե ընդդիմադիր շրջանակները ֆինանսներից չեն ներվում, ագին մեծ ռեսուրսներ ունեն ֆինանսական, բայց եկեք հասկանանք, որ այդ ձերբակալությունները, քրեական գործերը կոնկրետ մարդկանց են վերաբերվում, իվերջ այդ մարդիկ արտարադատության առաջ պատասխան են տալու, հայտնվելու են համապատասխան վայրերում եւ ես իհարկե այդ մարդկանց մասով զարմանք եմ ապրում, քանի որ կարծես իրենց քաղաքական ղեկավարները հրաժարվում են իրանցից եւ ելի եմ կրկնում, սա միայն ֆինանսական ռեսուրսի կորստի մասին չի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, որոնք գործում են օրենքից դուրս եւ ենթարկվել են պատասխանատվության, այսինքն իրենց քաղաքական ղեկավարները պետք է իրանց կողմնակիցների մասին մտածեն եւ իհարկե զերծ պահեն իրենց կողմնակիցներին այս ապօրինի գործողություններից։ Այսինքն միտքս նրանում է, որ միայն ֆինանսական կորուստների մասին չի խոսքը, գործ ունենք մարդկանց հետ, քաղաքացիների հետ, որոնք արտարադատության առաջ պատասխան են տալու, ցավոք սրտի որոշները կդատապարտվեն եւ համապատասխան վայրերում տարիներ կանցկացնեն, չգիտեմ ինչ են մտածում այդ մարդիկ։ Շնորհակալ եմ, պարոն Սիմիդյան։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում է Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության նախկին պատգամավոր Հայաստանի շրջակա միջավայրի նախկին նախարար Հակոբ Սիմիդյանի հետ։